Գրող հրապարակախոս Ռուզանա Սատրյանը գրում է. Որոշել էի չպատասխանել, չստացվեց. Պատասխան օգտատիրոջը Մարի Բահիկյանին. Փաշինյանը ինչու էր մեկնել Թուրքիա եւ Տիկին Մարի, ես չէի գնա Թուրքիա եւ չէի ժպտա 5000-ի հասնող զոհ, հազարավոր հաշմանդամներ, ավերված գյուղեր, բազում գաղթականներ Հայաստանի հողի վրա հայերիս դեմ անցակետեր տեղադրող Թուրքին շնորհավորելու։ Քանզի առանց Էրդողանի Ալիևը ոչ ոք էր, ես չէի գնա իմ ազգի եղեռնը այպանող, նրա սրբավայր տարածքները սեփականող, նրա գերիներին կտանքների ենթարկող, 120 000 արցախցիներին 6 ամիս գերության մեջ պահող, Հայաստանի ամեն օրը պարսավանք, հայ հասարակությանը ահաբեկող, հաց տանող զինվորներին գողացողների հետ նույն օդը շնչելու։ Այդ ժամանակը կօգտագործեի ռազմական արդյունաբերությունը հզորացնելով եւ կատարելագործելով։ Ես չէի գնա հայերին, իրենց սրի մնացորդներ համարողին գլուխ խոնարելու։ Այո, ես գիտեմ ինչ ասել, եւ դուք սա էիք ուզում լսել հաստատ։ Ուրեմն լսեք, ամեն մեկը պետք է իմանա, թե ինքը ինչ պիտի չանի եւ պատասխան տա իր փոխարեն։ Ես ուրիշի փոխարեն պատասխան չեմ ուզում տալ։ Ազնվորեն եք ուզում իմանալ, ասեմ, Հայաստանի անկախ պետականություն ստեղծելուց հետո ոչ թե պետք էր երկրաշարժից եւ պատերազմից հետո քանդված եւ ավերված երկիրը թալանել, այլ չինական պարիստ քաշել Հայաստանի եւ Արցախի շուրջը։ Այն կողոպտված փողերով, որոնք լցվեցին երկրի նոր տերերի գրպանները, հաղթանակ տարած ժողովրդին ենթարկելով սպիտակ եղեռնի։ Հայաստանն ու հայոց բանակը պետք էր հզորացնել Թուրքիայի եւ Ադրբեջանի քթի տակ, ոչ թե գնալ նրանց պահանջներին ընդառաջ։ Ուժն է իրավունք ծնում, որը չգիտակցեցին ոչ հները եւ ոչ էլ նորերը։ Զիջելով խաղաղություն չես կարող աղերսել։ Խելքի գանք վերջապես։ Եվ Սուլթան Համիդի օրոք, եւ Երի Թուրքերի ժամանակ ոչ ոք չէր սպասում, որ սիրառատ Թուրքերի կողմից հայկական ջարդեր կլինեն։ Մեր նախնիները աղուհացով, ոսկով ու ադամանդներով էին դիմավորում թուրք բեկերին եւ ռուսական թագավորներին։ Իրենց հարստությունը թաքցնում էին դոլչե բանկերում զենք գնելու փոխարեն։ Սա ենք եղել եւ այսօր էլ նույնն ենք մնացել։ Մեր հույսը մեզ վրա դնելու փոխարեն ուրիշների ձեռքն ենք համբուրում, որ մեզ հարմար գլխատեն։ Անդրանիկ Զորավարի եւ Քենեդու խոսքերը հիշեք։ Ամեն մեկդ խոստովանեք, թե ինչ է կարել ձեր երկրի ոչ թե անձամբ ձեզ համար։ Բուժենք երկրի վերքերը, զսպեք ձեր եսակենտրոնությունը, պարոնայք։ Երբ անհատը, մարդը վիրավորվում է գնդակից, ավտովթարից, հանցագործից եւ այլն, վիրավոր է, նրան բուժում է բժիշկը, հասարակ տրամաբանություն է, այնպես չէ։ Իսկ երբ 44 օրյա պատերազմից հետո վիրավոր մնաց երկրի ոգին եւ էությունը, ինչու թողեցինք ինքնաբուժման մեջ, որ ոգու սովը այսօր խեղդեր մեր լուսաբացները։ Երրորդ համաշխարհային այս քաոսում Հայաստանն առաջին խոշոր հարվածը դարձյալ իր վրա վերցրեց։ ՆԱՏՕ-ն փորձարկում էր միջազգայնորեն չթույլատրվող իր նոր զենքերի վնասների տարածությունը ուկրաինական պատերազմը սկսելուց առաջ։ Մարդկային տեսակի դիմադրությունը ստուգելու համար նրանցից եւ ոչ ոք ձեռք չմեկնեց հայ ժողովրդին, մինչև Հայաստանը քամվեց կորուստների վերքերի մեջ։ Արտաքին պատերազմն իր հերթին գոնե տեսնում ես թշնամուտ, ամենացավալին ներքին աներևույթ թշնամին է, որն անվերջ աղ է լցնում երկրի կենթանության վերքերին, օգտվելով ժողովրդի ծանրության ցավի մեջ ինքնամոռաց ապրելու թուլությունից։ Երկուսն էլ անզիջում դաժան են, թե արտաքին եւ թե ներքին թշնամիները։ Մեկը տարածք եւ հարստություն է տնչում, մյուսը իշխանություն։ Ցավոք հայրենիքն այդպես էլ ներկա չդարձավ շատերի հոգում եւ ունենք այն, ինչ ունեցանք։ Մենք մեր վիճակը հասկանալու միթե ունակ չենք, խոշոր տերությունները գերհզորանալու խնդիր ունեն, եւ այսօր հրատապ է Հայաստան անկախ պետականության գիտակցության ամրագրումը մեր բոլոր բջիջներով, որպեսզի կարողանանք պաշտպանել ազգի առողջ արմատից աճած այն դալար շիվը, որը կոչվում է Նոր Հայաստան։ Գյուղ կանգնի, գերանկը կոտրի։ Կրկնում եմ, մենք կարող ենք մեր երկիրը ցանկացած ծանր իրավիճակից դուրս բերել։ Մենք կարող ենք, եթե ազգովի կամենանք։ Երբ առաջնորդը հզոր է, հայեր, մեր գերխնդիրը հայոց պետության եւ հայ ժողովրդի անվտանգության ապահովումն է, որի հզոր խարիսխը հայոց բանակն է։
Հզոր է բանակը, անսասան է պետությունը։ Հզոր է առաջնորդը, անպարտելի է բանակը։ Լեռներից են իջնում սնուցող ջրերը։ Վտանգը նույնն է։ Բաթումիում վրացիներն ազգային փոքրամասնություն են այսօր։ Թուրքական լիրան իր սննդի օբյեկտներով, հյուրանոցներով, կազինոներով, հանգստյան գոտիներով և մսկիտներով պարզապես այնպես է ողողել, որ թուրքերն արդեն Բաթումին իրենցն են համարում։ Դա վրացիների խնդիրն է։ Սա գրում եմ նրա համար, որ թուրքական ապրանքներով լցված Երևանը վաղը նույն ճակատագրին չարժանանա, քանզի թուրքասերների պակաս չունենք։ Հիշեք, թուրքը որտեղ ոտք դրեց և նույնիսկ մի գերեզման ունեցավ, անկախ այդ տարածքի վրա հազարամյակներ ապրող բնիկների, տարածքը համարում է իր նախնիների հողը, ինչը որ արվեց Արևմտյան Հայաստանում, Արցախում, Նախիջևանում, Ղարսում և այլուր, այդ թվում նաև հենց այսօր, վրացիների աչքի առաջ, Բաթումիում։